Զորքի գլխավերևում մայոր Սիմոնյանն է այս օրերին Սարկով ինչպես էլ իրականում ցավոք սրտի եղավ, իսկ այդ վստահությունը, որ հրաձգային զենքով հակառակորդը չի կարող հովիկին խոցել, գալիս էր միայն ու միայն նրա պրոֆեսիոնալ մակարդակից։ Հայրենիքի նկատմամբ սերն էր սպային տանում դեպի կյանք ու կռիվ, հայրենիքներ տալիս ուժ և ստանում պաշտպանություն իր լավագույն զինվորից։ Հովիկի համար հայրենիք, գաղափարախոսություն, հայրենիքի նկատմամբ պարտքը, Հովիկը ամեն օր առավոտյան գալուց իսկապես ծառայության էր գալիս, ինքը ամեն օր մեծ նվիրումով ծառայում էր հայրենիքին, գաղափարին և այն գործին, որին բոլորս լծված ենք։ Սիրել է այդ խոսքը, չի, ասենք շատ էր սիրում ու նվիրված էր, ասենք ամեն ինչից առավել, ասենք ինքը օրը գիշեր մտածում էր դրա մասին, ինքը դա օրերով տուն չէր ետում, ասենք այստեղ գործը լավ կատարի, ասենք հայրենիքին ծառայությունը մատուցի ոնց որ պետք է։ Չափից շատ նվիրված էր ինքը։ Որդու ընտանիքի ու զինակիցների համար հովիկը կա ամենուր ու մշտապես։ Զորամասի իր սենյակի պահարանում ոչինչ չի փոխվել։ Հրամանատարի հանդերձանքը տեղում է։